Եվ այսպես ուշադրություն հրատապտերեկատվությունը ներկայացնում անպայման դիտեք մինչև վերջատ կարևորը, Ադրբեջանի նախագահին և իր ընտանիքի անդամներին է սպառնում տերորիստական խմբավորումներ, որոնք գործում են ծայրահեղ իսլամական գործելաոճով, այսինքն նրանք, ովքեր որ վատաբանում են կամ ուղղակի չեն պաշտպանում իսլամի կարգ ու կանոնները և այդ կրոնի նկատմամբ իրենց հարգանքը չեն դրսևորում, հայտնվում են այս ծայրահեղական խմբավորումների թիրախում և նրանք չեն ճանաչում նախագահ, չեն ճանաչում պաշտոնյա կամ ինչ-որ հանրահայտ դեմք, եթե իրենց դուրը չի գալիս, իրենք իրենց տարբեր տեղերից, տարբեր աղբյուրներից ֆինանսավորմամբ սկսում են գործողություններ ծավալը տվյալ անձնավորության դեմ։ Մենք բազմիցս նշել ենք այն մասին, որ տարբեր լրատվամիջոցներ տարբեր երկրների, որոնք դավանում են տվյալ կրոնը, բավականին բարդ կարծիք ունեն Ադրբեջանի նախագահի և իր ընտանիքի պահվածքի նկատմամբ, երբ նրանց հարցնում են, թե ինչ է կատարվում Ադրբեջանում և ինչպիսի հագուստ է կրում Ադրբեջանի նախագահի տիկինը, որը իհարկե չես կարող համեմատել Էրդողանի կնոջ հագուկապի հետ, որովհետև Մեհրիբանը կրում է եվրոպական հագուստ, ինչպիսին օրինակ հնարավոր է կրում է այսօր Քիմ Քարդաշյանը, նույնը կրում է Մեհրիբանը, և դա իսլամական այդ կրոնի բոլոր պահանջներին և կնոջ հագուկապին, որը թելադրում է տվյալ կրոնը, դեմ է։ Եվ այս ամեն ինչը կատաղեցնում է տվյալ կրոնի դավանողներին և կրոնական ծայրահեղական խմբավորումներին, որոնք նաև իհարկե լայն տարածում ունեն Թուրքիայում ու Ադրբեջանում, գործ գայներ խմբավորման մեծամասնությունը ազգայնական և կրոնականներ են, որոնք իրենց կրոնի համար նույնիսկ պատրաստ էին դուրս գալ Էմանուել Մակրոնի դեմ, բայց Մակրոնը ինքը պարզ և կոնկրետ խոսեց բոլորի հետ, ասեց, որ ինքը արգում է աշխարի բոլոր կրոնները, որը դավանում են աշխարի բնակիչները, բայց Ալիևը չի կարող ասել, որ ինքը հարգում է մուսուլմանական աշխարը, բայց իր կինը, հագուկապը նրա այլ կրոնական կամ ոչ կրոնական պահվածք է, նրանք իրականում ոչ կրոնականներ են, նրանք աթեիզմ են դավանում, և այս ամեն ինչը լրջագույն խնդիր և իրենց ընտանիքի համար անվտանգության լուրջ խնդիր կարող է հանդիսանալ։ Ահաբեկչական խմբավորումները վերջին տարիների ընթացքում սպանել են հարյուրավոր նման մարդկանց, տարբեր պաշտոնյաների, տարբեր հեղինակավոր անձանց, որոնք փորձել են այսպես ասած խուսափել տվյալ կրոնից կամ ոչ պատշաճ պահվածք դրսևորել, իսկ Ալիևը որպես երկրի ղեկավար ինքը մի քանի անգամ ավելի պատասխանատվություն է կրում, որովհետև նախ երկիրը ներկայացնում և հետո երկրի ղեկավարը պետք է շարժվի տվյալ երկրի կրոնական կարգ ու կանոններով։ Հայաստանում էլ կրոնի հետ կապված խնդիրներ կան, իհարկե հայ ժողովուրդը այ առաքելական եկեղեցուն է դավանում, բայց եկեղեցի ժողովուրդ և եկեղեցի իշխանություններ կապը սարսափելիորեն խախտված է, չգիտես ով ու ինչ աներադրում։ Եվ այսպես ուշադրություն, Եվրոպական դատարանը որոշումը ընդունեց, Ռուբեն Վարդանյանին պաշտոնից հանեցին, Լաչինի Միջանցքը շարունակում է մնալ փակված, ողբերգություն է իհարկե պետության պատմության մեջ նման ձևով չկարողանալ գործողություններ կատարել միջազգային քաղաքականության մեջ և նման ձևով խեղճացած լինել թշնամուտ առաջ, սա ողբերգություն է։ Իհարկե թշնամուտ առաջ դու խեղճացած չէիր լինի, եթե դու ունենայիր աջակցող, քեզ աջակցող պետություններ, որոնք կկանգնեին քո կողքին դժվարին իրավիճակներում, ինչպես որ այսօր այդ պետությունները կանգնում են Ուկրաինայի կողքին, մի հատ այդպիսի պետություն գոնե լինի կանգներ Հայաստանի կողքին։ Խնդիրը Ռուբեն Վարդանյանի մեջ չէր, իրականում տեսեք, Ռուբեն Վարդանյանը իրենից վտանգ չի ներկայացնում Ադրբեջանի համար, լավ ինչ վտանգա ներկայացնում Ռուբեն Վարդանյանը։ Ռուբեն Վարդանյանը լինելով միլիարդատեր, այսօրվա դրությամբ քանի արցախցու է ապահովել տներով,
ըստ պաշտոնական տեղեկատվությունների 0, իհարկե այլ խնդիրներ էլ կան։ Ռուբեն Վարդանյանը այսօրվա դրությամբ, ինչ զբաղեցնում է Ղարաբաղում պաշտոն մինչև ազատվելը, քանի զենք է առել Հայաստանի համար, որ հարկ եղած դեպքում դրանք պետք է նաև ծառայեցվեն Լեռնային Ղարաբաղի ժողովրդի անվտանգության համար, քանի զենք է առել Ռուբեն Վարդանյանը, լինելով միլիարդատեր ոչ մի, այսինքն տվյալ մարդը Ադրբեջանի իշխանությունների համար վտանգ չի սպառնացել, դա եղել է ինչ որ fake կարծիք, որ Ռուբեն Վարդանյանին հանենք, որովհետև Ռուբեն Վարդանյանը իրենից ներկայացնում է ահռելի վտանգ Ադրբեջանի համար եւ Ադրբեջանը հիասթափված է։ Ռուբեն Վարդանյանի գործոնը կար Ռուսաստանի կողմից, ինչ որ մեկը իրան Լեռնային Ղարաբաղը ուղղորդել, հիմա կգա Հայաստանի Հանրապետություն Ռուբեն Վարդանյանը եւ Ռուբեն Վարդանյանը իր ուժերը կփորձի ընտրություններում, թե որ ընտրությունը կլինի, դա իհարկե չենք կարող ասել, բայց սա քաղաքական ինչ որ անվան ստեղծում է, կարիերայի ստեղծում է քաղաքական, գնամ Ղարաբաղ, Ղարաբաղից Հայաստան, որպեսզի մաքուր հետքերով գամ դեպի քաղաքականություն Հայաստանի Հանրապետության։ Հայաստանում ունենք 3 միլիոն բնակչություն, երևի թե 3 միլիոն էլ չի լինի արդեն, եւ երկրի կեսը զբաղվում է քաղաքականությամբ։ Երկրի մեծահարուստները եղել են քաղաքական գործիչներ հիմնականում, կամ նրանց ազգականները, կամ էլ նրանց օգնությամբ են դարձել միլիոնների տեր։ Լինելով քաղաքական գործիչ, օգտագործել են պետական միլիոնները ռեսուրսները իրենց սեփական ընտանիքների բարեկեցությունը ապահովելու համար, ու այս երկիր դրա համար էլ երկիր չի դարձել։ Մտնենք քաղաքականություն, լափենք ամեն ինչ ու դուրս գանք, փախնենք այս երկրից, այս կարծրատիպով են բոլորը Հայաստանում զբաղեցնում քաղաքական պաշտոն, դրա համար էլ ժողովուրդը խապված է եղել միշտ ու շարունակում է խապված էլ մնալ։ Այսօր Ադրուցյան Փաշինյանի խոստումների մեծ մասը չի կատարվել, իսկ տվյալ խոստումները իհարկե ժողովրդի կյանքի բարելավման հետ են կապված։ Փաշինյանի գործողությունների մեջ տեսանելի է եւ դրական, եւ բացասական կողմեր, բայց հիմնականում ինչը վերաբերվում է իր թիմի աշխատանքին, թե ինչպես են իրենք կառավարում իրենց վստահված կառույցները, ուղղակի 0 մակարդակ է, մինուսներ են հասնում նույնիսկ, եւ Փաշինյանի այդ խոստումները, եթե կախված էր ես մարդկանցից, ուրեմն երբեք էլ իրականություն չեն դառնալու։